Հայաստանի անկախ հանրապետությունը 23 տարեկան է։ Անկախությունը բացարձակ արժեք է, ինքնության պահպանման երաշխիք։ Նախագահ Սերժ Սարգսյանը Հայաստանի Հանրապետության անկախության տարեդարձի արթիվ Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրում հրավիրել է տոնական ընդունելություն։ Հանդիսությանը ներկա է Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը։ Մեր ժողովուրդը շատ թանկ գին է վճարել իր ազատության և անկախ պետականության համար։ Մենք իբրև ազգ և պետություն շարունակում ենք մեր հազարամյա երթը, ոչ մի ռոպե չմոռանալով այդ մասին։ Մենք բաց ենք ազատ ու փոխշահավետ աշխատելու բոլոր երկրների հետ, և սա մեր անցած ու դեռ անցնելիք ճանապարհի անկախտելի բաղադրիչն է։ Մարզահամերգային համալիրում հրավիրված ընդունելության ժամանակ նշեց հանրապետության ղեկավարը։ Այս ծափահարությունները հայ-ադրբեջանական սահմանին զոհված զինվորներինն են։ Նրանք կյանքն են տվել Հայաստանի անկախ հանրապետության համար, պաշտպանել են մայր հողի, Արցախի սահմանները։ Սիրելի արինակիցներ, դժվար է հիշել մի ժամանակահատված, երբ մեր տարածաշրջանում չի եղել լարվածություն կամ բարդ քաղաքական իրավիճակ։ Մենք ինչ որտեղ նույնիսկ ընտելացել ենք նման պայմաններում ապրելուն։ Ցավոք, միշտ չէ, որ լարվածության թուլացումը մեզնից է կախված, բայց մենք անում ենք մեզնից կախված հնարավոր ամեն ինչ՝ իրավիճակը մեղմելու և բնականոն հուն մտցնելու համար։ Մենք այսօր էլ շարունակում ենք կասեցնել տարածաշրջանի խաղաղությունը վտանգող ադրբեջանական սադրանքները, դրանց մենք հակադրում ենք Հայաստանի քաղաքական բոլոր ուժերի, հասարակական բոլոր շերտերի, Հայաստանի և Արցախի, ինչպես նաև համայն հայության միացնական կեցվածքը։ Ընդունելությանը մասնակցում են սեպտեմբերի 18-ից 21-ը Մայրաթոր Սուրբեջ միացնում հրավիրված եկեղեցական ժողովի ներկայացուցիչներ, միացել են տոնախմբությանը, արժևորելու անկախության գաղափարը որպես աստվածատուր պարգև և շնոր։ Ազատությունը Աստծո շնոր է մարդուն, բանական մարդուն, Աստծո կերպարը կրող մարդուն, և որպես պարգև այն խնամելու, պահպանելու մեծ պատասխանատվություն ունի մարդը։ Մեզ տրվեց խորհրդային տարիների փլուզումից հետո, մեզ տրվեց այն, և մենք պահպանեցինք, կարելի ասել, որպես ժողովուրդ նաև արյան գնով, և դրա համար նաև մեր ազատամարտիկների հիշատակի նրանց եղած արյան արժև ենք պատասխանատու։ Արցախը մի քիչ ավելի առաջ անկավ և անկախացավ, և այս ամենը նախապատրաստեցող որ մայր Հայաստանն էլ անկախանար։ Մեզ համար դա մեր երազանքների երազանքն էր, և հայերի համար առավել ևս հոգևոր դաս է համար, որտև ունենալ պետականություն, դա գիտեք, ամեն մի ազգի և մեծ երազանք է։ Պետականությունը միշտ անվտանգության երաշխիքն է, իր ժողովրդի, և աչքի լույսի պես պիտի պահենք մենք։ Անկախությունը մենք երազեինք, բայց անկախությունը, երբ որ սովետական փլուզում են վերջ, երբ որ մենք ունեցանք անկախություն, և անկախությունը ունենալ են վերջ, մենք հաղթանակալ ունեցանք։ Այդ հաղթանակի միջոցով է, որ մենք այսօր 23 տարի է մենք անկախությունը գվայլենք։ Անկախությունը մարդուն ինքնության փաստն է, անկախությունը մարդուն արժեքն է, անկախությունը մարդուն հպարտանքն է, առանց անկախության հպարտություն չկա, առանց անկախության մարդու արժեք և բադիվ չկա։ Հանրապետության անկախությունից ի վեր պետական կառույցների և Մայրաթոր Սուրբեջ միացնի գործակցությամբ վեր են հանվում ու լուծվում են ամենատարբեր հարցեր։ Անկախ պետականության ձեռքբերումից հետո երկրում խնդիրներ առաջացան ոչ միայն սոցիալական, իրավական ոլորտներում, այլև բարոյական, արժեհամակարգային հարցերում։ Մեր կյանքում հիմնարար շատ բաներ փոխվեցին։ Բնականաբար, ինչպես նախագահն ասաց, դեռ շատ անելիքներ ունենք, որ կայացած պետություն դառնանք, այդ պիտի ցանկանանք և յուրաքանչյուրս ձգտենք իր տեղում անել առավելագույնը, և իհարկե հիմնարար փոփոխվեն մեր այս կարևոր բարոյական հիմքերը, ազնիվ մարդու կեցվածքը դառնա հարգալից։ Անկախ պետականությունը իր հետ հոգևոր վերազարթոնք բերեց։ Մայրաթոր Սուրբեջ միացինը գործուն մասնակցություն ունեցավ
կրթության, մշակույթի, սոցիալական ոլորտներում։ Աննա Թամրազյան, Գևոր Կավակյան, Եկեղեցական կյանք։